Ձեր փոխարեն այս տանը ամեն ինչ արել են, վերանորոգել են, կահավորել են, ձեզ մնում է միայն տեղափոխվել ու բնակվել։ Շատ գեղեցիկ է ամեն ինչ արված, իմիջիայլոց համ էլ չբնակեցված է բնակարանը։ Պարույր Սևակ փողոցում ենք, նորակառույց շենքի 14-րդ հարկում, խոհանոցի հատվածն է, էլի ամեն ինչ շատ իդեալական արված, լույսերին էլ ուշադրություն դարձրեք, շատ նորաոճ է։ Սա էլ հյուրասենյակի հատվածն է, եկեք բաց պատշգամբը ցույց տամ։ Եթե կարևորում եք բնակարան գնելիս, որ տեսարանը բաց լինի, ուրեմն սա հաստատ ձեզ համար է։ Սա առաջին ննջասենյակն է, չափերով մեծ, մեծ մահճակալով, պահարանով ու բնական լուսավորությամբ։ Ընդհանուր մակերեսը 64 քառակուսի է, իմիջիայլոց ասեմ, որ լուսավորությունը տան մեջ որոշում է նաև պատերի գույնը, ինչպես տեսնում եք, բաց է, դա ապահովում է ձեր լուսավորությունը։ Այստեղ արդեն նախասրահի հատվածն է, ունենք մեծ պահարան, սանհանգույց լոգասենյակ շատ գեղեցիկ։ Եվ եկեք ցույց տամ երկրորդ ննջասենյակը։ Սա արդեն չափերով փոքր է, էլի ունենք տեղադրված մահճակալ, պահարան, սա կարող է ծառայել որպես մանկական ննջասենյակ։ Շատ հարմար տարբերակ է գնելու ինքներդ բնակվելու համար կամ էլ հանձնելու վարձակալության։ Իսկ արժեքը իմանալու համար զանգահարեք մեզ։